Դիտեք, առաջին ալիք ամերիկայի հերուստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք ամերիկայի յութուբյան ալիքին։ First Channel America. Բարև ձեզ, եթերում սպասիր, ինձ հաղորդաշարն է, որի նպատակը բոլորդ լավ գիտեք, անել հնարավորն ու անհնարինը, որպեսզի հատվեն վաղուց բաժանված ճանապարհները։ Իսկ որոնք են ձեր նպատակները։ Արդյոք մտածում եք դրանց մասին ամեն օր ու փորձում եք հասնել դրանց, թե ամեն բան թողել եք ճակատագրին։ Գնալ հոսանքի ուղությամբ ու ապավինել միայն բախտի բարեհաճությունը։ Իհարկե հեշտ է, բայց կա մի կարևոր գործոն, որը միշտ մեր դեմ է աշխատում՝ ժամանակը։ Այն կանգնեցնել չենք կարող, առավել ևս հետ շրջել։ Հենց այդ պատճառով էլ մեզ համար կարևոր մարդկանց հետ միավորվելու գործում թանկ է ամեն վարկյանը, անդառնալիից խուսափելու համար։ Այստեղից հետևություն, որոնումներ սկսելու ամեն հետաձգված ռոպեն կորսված է։ Ուրեմն սկսեք հենց հիմա, առանց հապաղելու, պնտրեք նրանց, ում կորցրել եք։ Մի կորցրեք թանկարժեք ժամանակը։ Մենք շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր մեր հաղորդմանը հայտ ուղարկելուց հետո շարունակում են համագործակցել մեզ հետ։ Այսինքն, մշտապես կապի մեջ են եւ պատրաստ են տրամադրել անհրաժեշտ տեղեկատվությունը մեր խմբագրության աշխատակիցներին։ Վստահ ենք, այդպես կվարվեն նաեւ այսօր մեր տաղավար եկած հայտատուները եւ ժամանակն է նրանցից մեկին հրավիրելու այստեղ։ Տիկին Սուսաննա, բարի երեկո, խնդրում ենք համեցեք։ Շնորհակալ եմ։ Բարի երեկո, խնդրում եմ պատմեք, ում եք փնտրում։ Փնտրում եմ իմ աղջիկաս քույրիկին։ 87-ին ես որդի գրել եմ, վերցել եմ մանկատնից, գիտենք, որ մի հատ էլ քույրիկ ունի կամ եղբայր, բայց ավելի շատ քույրիկ։ Ձեր դստեր, կենսաբանական մոր, անուն, ազգանունը, այլ տվյալներ, օրինակ, որտեղ է բնակվել այդ ընտանիքը։ Իմ դուստրը ծնվել է 1987-ին, հունվարի 15-ին։ Մեհրաբյան Անժելը իր անուն ազգանունն է, բայց հիմա ինքը ուրիշ ազգանուն անուն է կրում։ Իր մամայի ազգանունը Մեհրաբյան Անահիտ։ Ինքը ունեցել է 42 տարեկանում Շենգավիթ հիվանդանոցում ու հանձնել է Նորք Մարաշի մանկատուն։ Շատ է պատահում, երբ մեր տաղավար գալիս են մարդիկ, ովքեր փնտրում են իրենց կենսաբանական ծնողներին, որովհետև կյանքի ինչ-որ դրվագում բացահայտում են, որ իրենք որդեգրված են այն ընտանիքում, որտեղ մեծացել են։ Այստեղ հակառակն է, դուք լինելով որդեգրող մայրը, որոշել եք սկսել որոնումներ։ Ճիշտն ասած, ինքը չէր ուզում, որտեղ ինքը շատ-շատ մեզ սիրում է, շատ։ Ու ասեմ մի դեպ, որ աղջկաս վերցրի, նույն այդ թվին ես ունեցա տղայիս, հա, աստված պարգևեց, հա, 2007-ին են, աղջկս հունվարի 15-ին, տղաս նոյեմբերի 17-ին, ու մենք իրան շատ-շատ ենք սիրում, շատ։ Հաճախ որդեգրող ծնողները թաքցնում են պատմությունը եւ չեն ասում, որ երեխային վերցրել են մանկատնից կամ հենց ծնողից։ Դուք ինչպես եք պատմել ձեր աղջկան դրա մասին։ Առաջինը ես եմ իրան ասել, ես եմ ասել, իմանալու, որ կարող է ինքը կասկածի, ասցի ավել լավա ինձանից իմանա, իր համար էտի շատ անսպասելի էր։ Իսկ դուք որպես մայր խանդի զգացողություն չեք ունենա, երբ ձեր աղջիկը հանդիպի իր մորը, իր մյուս հարազատներին։ Գիտեք, ոչ, որտև ինքը մեզ շատ է սիրում։ Իրոք մեկ առաջին ենք իր համար, բայց կողքից կուզեի, որ ինքը, օրինակ, եթե քույրիկ հայտնվեր, թող շփումներ լինեն։ Այսինքն մենք փնտրում ենք Անահիտին, Մեհրաբյաններին եւ նրանց ճանաչող մարդկանց, ովքեր կարող են մեզ օգնել, վերամիավորել ձեր դստերը իր կենսաբանական ընտանիքի հետ։ Շնորհակալություն, որ եկաք մեր տաղավար եւ կիսվեցիք ձեր պատմությամբ։ Շնորհակալ ենք շատ նաեւ ձեր համարձակության համար։ Մերսի, մերսի։ Շնորհակալություն։ Որքան էլ այս պատմությանն առնչվող մանրամասները քիչ են, մենք չենք հուսահատվում եւ ձեզ էլ հորդորում ենք հավատալ ու սպասել, որ նորությունները
իրեն սпасեցնել չեն տա։ Իսկ մենք շարունակում ենք։ Երբ որոնվողը գտնվում է, դա անկասկած ուրախալի փաստ է, թե մեզ, թե հայտատուի համար։ Մենք համարում ենք, որ եւս մեկ անգամ կատարեցինք մեր հիմնական առաքելությունը, եւ մնում է միայն ուրախալի լուրը հայտնել նրան, ով տևական ժամանակ հույսը չկորցնելով սպասում էր բաղձալի հանդիպմանը։ Սակայն պատահում է այնպես, որ որոնվողը ամենևին չի ցանկանում, որ իրեն հայտնաբերեն։ Այո, մարդիկ հաճախ ինքնակամ են հեռանում, չթողնելով անգամ հետքեր եւ իրենց գտնելու շանսեր։ Եվ լուրը, որ իրենց փնտրում են, ամենևին էլ չի ուրախացնում նրանց։ Ինչ անել նման դեպքերում, երբ մի կողմում օրինակ հուսահատ ընտանիքն է, ամենահարազատ մարդիկ, իսկ մյուս կողմում մեկը, ով անգամ չի ուզում լսել վերադարձի կամ գոնե կապ հաստատելու մասին։ Այստեղ էլ կանգնում ենք լուրջ դիլեմայի առջև. ում հետ համագործակցել, ինչպես ելք գտնել մի իրավիճակից, որը ապրիորի անելանելի է։ Իհարկե, յուրաքանչյուրի իրավունքն է ապրել այնպես, ինչպես ինքն է ուզում։ Մենք իզորու չենք ստիպել մարդկանց փոխել որոշումները կամ սովորեցնել, ինչպես ապրել։ Մենք ընդամենը կամուրջ ենք հանդիսանում որոնողների ու որոնվողների միջև, իսկ անցնել այդ կամրջով թե ոչ, որոշում են միայն նրանք։ Հուսանք մեր հաջորդ տեսանյութի հերոսները մի օր անպայման կհանդիպեն։ Ես առաջ եղել եմ արեստավոր, որպես հույսն եմ եղել, հիմա պատճառ եմ։ Ես տունել եմ ես կառուցել։ Ես Բաբկեն Բորիսի եսանս, ծնվել եմ Շամշադինի շրջանի գյուղ Նորաշենում ու ապրել եմ ստեղ։ Առաջը կնոջանը Քնարիկ Բաբյան։ 1987 թվականներ։ Աշխատանքային հերթական մի օր Բաբկենը լսեց, ինչպես են բարեկամները զրուցում հարևան Արծվաբերդ գյուղում ապրող Քնարիկ անունով մի աղջկա մասին։ Անծանոթ Քնարիկը գրավեց Բաբկենի ուշադրությունը։ Նա սիրահարվեց իր երևակայության մեջ ուրվագծված աղջկան։ Ամանորի նախաշեմին Բաբկենը գնաց Արծվաբերդ և գտավ Քնարիկ Պապյանին։ Իր պատկերացրած աղջիկն էր, սևաչյա, երկարահեր, այտերին փոսիկներ ուներ։ Հետո հորս վեկալ եմ գնացել իր տուն, խնդրել եք ձեռքը, մանգիրը շատ սիրել եք, մանգիրը առանց իրար կյանք չենք եղ ունեցել։ Այս տարիքի մարդը, բայց իմ ուշքն ու միտքը նորից Քնարիկն է, որովհետև ինքն շատ եմ սիրել։ Երիտասարդներն ամուսնացան, համատեղ կյանքը սկսեցին Նորաշեն գյուղում։ Բաբկենն աշխատում էր կոլտնտեսությունում։ Ամուսնությունից որոշ ժամանակ անց Քնարիկի մորաքույրը Ամալյան նորապսակներին հրավիրեց իր տուն՝ Ռուսաստանի Մայկոպ քաղաք։ Նրանք մեկնեցին ուրախու երջանիկ, վերադարձան ամուսնալուծվելու մտադրությամբ։ Թե ինչ տեղի ունեցավ այնտեղ, մեր հերոսը պատմել չի ցանկանում։ 1989 թվականի փետրվարին Քնարիկը հավաքեց իրերն ու Նորաշենից տեղափոխվեց Մայկոպ։ Նա հղի էր։ Բաժանվելուց հետո գնացել եմ Կրասնադար, գնացել Մայկոպ քաղաք, իրան գտել, որ ասել եմ, արի հետ դար, արի Կոնտանիկը, դու սրանրա խրկի մինգի, Կոնտանիկը վերագառուցի, դու հղի ես, Բաբկեն ջան ասած, որ գամ, մեկը կիս ու կեսր արս, նույն ձևի չէին ընդունելու մոսվոր առաջ, որ մի օր իրար չէինք հանդիպում, երկրորդ օրը որ հանդիպեն, գինեք թե որ մի 20-30 տարի չենք հանդիպել։ Ինքը եղել է ինձ համար մի տարի լավ կին, ու մինչև օրս էլ ինձ համար լավ կինն ունա։ Ես նրա մասին վատ բան չեմ ասի։ Մի քանի ամիս անց Քնարիկը վերադարձավ Հայաստան ամուսնու հետ հաշտվելու, բայց արդեն ուշ էր, Բաբկենն արդեն նշանադրված էր։ Այդ օրը Քնարիկը Բաբկենին հայտնեց, որ իրենց դուստրը մահացած է ծնվել։ Սուտ, ես չեմ հաղատացել, տագուծը չեմ հաղատացել, որ մահացելը։ 1992 թվականին Եսայանների տուն մի կին եկավ, խաղող էր վաճառում,
Խաղողը կշռելիս զրույցի բռնվեցին։ Կինն ասաց, որ երկար ժամանակ ապրել է Մայկոպ քաղաքում, Քնարիկ Պապյանի հարևանությամբ, ու ամենակարևորը, նա ասաց, որ Բաբկենի դուստրը ողջ է։ Այդ կինն ասաց, որ այդ ինչ որ ասում են սաղսուրտա, աբսուրտա, քո երեխեն ծնվել աղջիկ երեխա, քո երեխեն ծախել է իրան մորքուրը, այդ աղջկա մորքուրը։ Քնարիկի մորաքուրը վերցել է հիվանդանոցից ու վաճառել է մետրուս կնոջ վրա։ Այդ կինն է պատմում, քնարիկին շատ նման էր այդ երեխեն։ Խաղող վաճառող կինը Քնարիկ Պապյանի բնակության նոր հասցեն չհայտնեց։ Երեխային որդեգրած ռուս կնոջ մասին տեղեկություն ևս չկա։ Կա ընդամենը մեկ լուսանկար և հույս, որ որևէ մեկը այս պատմության մասին ինչ-որ բան կիմանա։ Իմ աղջիկ, ես ոչ ես հանդիպեմ, ես պարտավորվում եմ, որպես հայր իշխանապրեմ, անձևի դաստիարակչություն և անձևի խնամք ձեզ մատուցեմ, որ հետ ձեզ թողած կյանքը դու չզգաս, քո եղբայրները և քույրերը անհամբերը սպասում են ձեզ, որ հանդիպեն իրանց քրոջը։ Բոլորն է սիրում, հարգում են քեզ, նույնը ես և քո խորտ մայրիկը։ Սպասում է ձեզ, որ սիրի փայփայի քեզ, որպես սեփական դուստր։ Հայտատուները մեզ դիմելուց անմիջապես հետո սկսում են հետաքրքրվել իրենց հայտի հետագա ճակատագրով։ Երբ կգտնեք, ինչքան կտևի, մեզ հաստատ կտեղեկացնեք, մեր հայտով արագ կզբաղվեք, սրանք ամենահաճախ հնչող հարցերից են։ Ու քանի որ մեզ մոտ հայտնված բոլոր պատմությունները և մեզ դիմած բոլոր հայտատուները հավասարապես կարևոր են մեզ համար, համբերատարությամբ պատասխանում ենք բոլորին։ Մենք երբեք չենք կարող կանխատեսել, թե ինչ ժամկետներում կգտնվի ձեր հարազատը։ Երբեմն որոնումները խճճվում են հենց ճանապարհի սկզբում, պահանջելով ավելի շատ ջանքեր և ինֆորմացիա, քան հնարավոր էր պատկերացնել։ Երբեմն հակառակը, բոլորիս համար անսպասելի արագությամբ թողարկման հեռարձակման հենց հաջորդ օրը արձագանք է ստացվում։ Կանխատեսել չենք կարող, բայց այն, որ ոչ մի հայտ ուշադրության պակաս չի ունենում, դա կարող ենք երաշխավորել։ Հավատացեք, մեզ համար ևս շատ կարևոր է օր առաջ հայտնել ձեզ բոլոր նորությունները, որոնց տիրապետում ենք։ Չէ, որ մեր հաղորդումն էլ իր բնականան հունով է ընթանում, հենց այն որոնումների շնորհիվ, որոնք ցանկալի ավարտ են ունեցել։ Սպասիր ինձը հենց այն դեպքերից է, երբ անհամբերությունը գործին միայն խանգարում է։ Հայկ Ազավետիսյանն ապրել է Ռուսաստանի Պերմի շրջանում։ 1988-ին, երբ իմացավ Սպիտակի երկրաշարժի մասին, շտապեց հարազատ Լենինական։ Նրա որդին Դավիթը մինչ օրը սպասում է հորը և երազում հանդիպման մասին։ Ելենա Կլիմովան Եկատերինբուրգ քաղաքից փնտրում է իր երեխայի հորը, Ալիկին, որի հետ ծանոթացել է 24 տարի առաջ։ Այժմ Ալիկը մոտ 60 տարեկան պետք է լինի։ Նա չգիտի, որ Եկատերինբուրգում որդի ունի։ Օքսաննան խնդրում է արձագանքել բոլոր նրանց, ովքեր որևէ բան գիտեն իր հոր Սուրեն Բեգյանի մասին։ Նրա բնակության վերջին հասցեն Օրենբուրգ քաղաքն էր։ Հիմա նա 60 տարեկանն անց է, իսկ լուսանկարն արվել է 30 տարի առաջ։ Ամելինան փնտրում է հորը, 1979 թվականին ծնված Վլադիսլավ Դավիդյանին, նրա երեխաներին, Յուրիին և Անգելինային, կամ նրանց բարեկամներին։ Անդրանիկ Զաքարյանն արդեն 2 տարի չի պատասխանում ընկերոջ Ժիրայր Ղարիբյանի զանգերին։ Ժիրայրը լրջորեն անհանգստանում է ընկերոջ համար։ Սա Անդրանիկի հարսանեկան լուսանկարն է։ Յուլիա Զամորինան փնտրում է պապիկին, Ժերիկ Սարգսի Մարտիրոսյանին, որն իր ազգական Վոլոդյա Մուրադյանի հետ 60-ականներին Ղազախստան է մեկնել։ 1964 թվականին Ժերիկը դուստր է ունենում, բայց երեխայի մայրը հրաժարվում է Երևան տեղափոխվել և նրանց կապը կտրվում է։ Օլգա Սերիխը փնտրում է պապիկին, որի մասին ոչ մի տեղեկություն չունի, գիտի միայն, որ նրա անունը Նոդար է։ Օլգան խնդրում է արձագանքել բոլորին, ովքեր կճանաչեն լուսանկարում պատկերված տղամարդուն։
63-ամյա Կարո Ավետիքի Նուբորյանի բարեկամները խնդրում են բոլոր նրանց, ովքեր գիտեն ինչպես գտնել Կարոին, տեղեկություն տալ։ Նրա հետ կապ հաստատել չի հաջողվում արդեն 24 տարի։ Լուսինեն որոնում է ընկերներին, Սելինեին և նրա ամուսնուն, Արեթին։ Նրանց որդու անունը Ալեքս է, որոնվողներն ապրել են Ստամբուլ քաղաքում։ Լուսանկարում Գելա Իմեսաշվիլին է։ Նրան փնտրում է իր բանակային ընկերը, Սամվելը։ Նրանք ծառայության են անցել Ռուսաստանի Օմսկ քաղաքում 1982 թվականին։ Կոստյա Կազանցևին ուզում է գտնել ընկերը, Կարոն։ Նրանք ծանոթացել են 1982 թվականին։ Վերջին անգամ ընկերները նամակագրական կապ են ունեցել 33 տարի առաջ։ Կոստյան գրել է, որ ամուսնացել է, դուստր ունի։ Արարատը փնտրում է իր եղբորը, 1956 թվականի օգոստոսի 2-ին ծնված Աղասի Առաքելյանին։ Հայտնի է, որ նա բնակվել է Ռուսաստանի Խաբարովսկի մարզում։ Տեղեկություն ունեցողներին խնդրում ենք արձագանքել։ Մեր հաջորդ պատմությունը ուզում ենք ներկայացնել ձեզ, սկսելով հենց Հայտի ընթերցումից։ Բարձրահասակ, գեղեցկադեմ տղամարդ, Սև Գանգուր մազերով, ծնվել է մոտավորապես 1957-59 թվականներին, 70-ականների վերջին, 80-ականների սկզբին եկել է Կուրգանի մարզի Կարասի գյուղ, ֆերմաների շինարարությունում աշխատելու, անունը Կարապետ է, ազգանունը Քեյան։ Սա այն ամենն է, ինչ հայտնի է Ռոման Ուսինինին իր հոր մասին։ Կարասի գյուղում գիտեին երիտասարդ աղջիկ Լիդայի և հայ երիտասարդի Կարապետի սիրո պատմության մասին։ Գիտեին նաև, որ վերջինս ոչինչ չէր կարող խոստանալ Լիդային, քանի որ ամուսնացած էր։ Լիդան էլ ոչինչ չէր պահանջում, լուր համակերպվել էր Կարապետի Հայաստան վերադառնալու մտքի հետ, սակայն մի քանի ամիս անց ծնվում է նրանց որդին, որին անվանում են Ռոման։ Երբ որոշ ժամանակ անց Կարապետը կրկին Կարասի է եկել երեխային տեսակցելու, Լիդայի հայրը վռնդել է նրան, զրկելով երեխային և հորը միմյանց ճանաչելու հնարավորությունից։ Ռոմանը զրկվեց ոչ միայն հորից, այլև եղբորից և քրոջից։ Կարապետը երկու երեխա ուներ, որոնցից չի թաքցրել ևս մեկ որդու գոյությունը։ Դժվար է ասել, ինչ են զգացել նրանք, իմանալով, որ ինչ-որտեղ այլ երկրում եղբայր ունեն։ Կարելի է միայն պատկերացնել նաև այն, ինչ զգացել է Ռոմանը տարիներ շարունակ։ Ռոմանն արդեն 42 տարեկան է։ Հոր կամ այլ ազգականների հետ ծանոթանալու ցանկությունը չի անհետացել։ Տարիների հետ նույնիսկ ավելի ուժգին է դարձել։ Այդ մասին հենց ինքն է պատմել մեր թղթակցին։ Դիտենք տեսանյութը, որը նկարահանվել է Կուրգան քաղաքում։ Ես Ռոման Եվգենևիչ Ուսինինն եմ։ Ծնվել եմ 1982 թվականի մայիսի 31-ին։ Հիմա ապրում եմ Կուրգան քաղաքում։ Աշխատում եմ որպես վարորդ։ Կատարում եմ փոխադրումներ։ Ցանկություն ունեմ գտնել կենսաբանական հորս։ Նրա անունը Կարապետ Աբրահամովիչ Քեյան է։ Դա գիտեմ մորս խոսքերից։ Մայրս Լիդիա Սերգևնա Շմուրկինան է։ Ծնվել է Կուրգանի մարզի Միշկինսկի շրջանի Կարասի գյուղում։ Նա պատմում էր, որ ծանոթացել են ակումբում, պարահրապարակում։ Այն ժամանակ լավ ակումբ է եղել, երկհարկանի։ Հիմա այնտեղ ոչինչ չկա, միայն ավերակներ են։ Իմ ծնողները պաշտոնապես ամուսնացած չեն եղել, որքան գիտեմ, նրանք նույնիսկ միասին չեն ապրել։ Հավանաբար վաղանցի հարաբերություններ էին։ Առաջին սեր, ինչպես սովորաբար լինում է երիտասարդ տարիքում։ Իմ ծննդյան վկայականում հորս անունը նշված չի եղել։ Բաժանումից հետո հայրս մեկնել է իր հայրենիք, Հայաստան։ Մայրս միջին դասարանների ուսուցչուհի էր։ Հետո մենք տեղափոխվեցինք Միշկինո։ Նա ամուսնացավ։ Նորմալ խաղերով լի մանկություն եմ ունեցել։ Աշխույժ, ինչպես բոլոր երեխաները։ Հիմա համացանց և հեռախոսներ կան, որոնք առաջ չկային։ Փոխարենը, փողոց, այգիներ, սահարաններ, սովորական մանկություն։ Գիտեք, կարծում եմ, յուրաքանչյուր մարդ պետք է ճանաչի իր արմատները։ Ես ու կինս, երբ դեռ միասին էինք, մտածեցինք փորձել, մեկ էլ տեսար ստացվի։
Հայտ լրացրեցինք, ուղարկեցինք։ Ափսոս, որ այսպես է ստացվել, որ ես նրան չեմ հանդիպել։ Իհարկե կուզեի հանդիպել, խոսել, շփվել։ Եվ ընդհանրապես, հետագայում բարեկամանալ։ Ինձ չգիտես ինչու, թվում էր, որ Ռոմանը ամեն ինչ չի պատմել։ Նկատելի է, որ նա հուզվում է, կասկածում է, և դա հասկանալի է։ Նվազագույն տեղեկությունների տիրապետելով, օտար երկրում անծանոթ մարդու գտնելու հավանականությունը մեծ չէ։ Երբեմն նման որոնումները կարող են ձգվել տարիներով։ Այդպես է եղել և այս պատմության հետ։ Հայտի ընդունման օրից 5 տարի անցավ, մինչև պարզ դարձավ, որ ուղղությամբ իրականացնել որոնումները։ Մինչ այդ բոլոր փորձերն անհաջող էին։ Կարապետին փնտրել ենք և Ռուսաստանում, և Հայաստանում, և անգամ Վրաստանում, քանի որ որոնումների ինչ-որ փուլում կասկած առաջացավ, որ նա կարող է Վրաստանում ծնված լինել։ Բայց օրեր առաջ Ռոմանի հայտն անսպասելիորեն արձագանք ստացավ։ Ինչ եք կարծում, որտեղից։ Երևանից։ Մեր խմբագրության հետ կապվեց Նաիրան, որը ներկայացավ որպես Կարապետ Քեյանի դուստր։ Նա անմիջապես հաստատեց մեր կասկածը։ Կարապետն իրոք Վրաստանի հայաբնակ Կարծախ գյուղում է ծնվել, բայց ամենակարևոր բանը, որ լսեցինք Նաիրայից, այն էր, որ ընտանիքում միշտ իմացել են Ռոմանի մասին և փնտրել նրան։ Իհարկե Նաիրայի հետ հանդիպեց մեր գործընկերը։ Տեսնենք ինչ է նա պատմել։ Ես Նաիրա Պետրոսյանն եմ, Քեյան Կարապետի մեծ դուստրը։ Հայրիկս ծնվել է 1954 թվականի ապրիլի 6-ին։ Հայրիկս զբաղվել է սկզբից դասատվել միջնակարգ գյուղի դպրոցում, գծագրություն, ֆիզկուլտուրա։ Հայրս ամուսնացել է նույն գյուղում Ալթունյան Ռիմայի հետ։ Ընտանիք են կազմել, ունեցել են 3 երեխա։ Ամենամեծը ես եմ, ինձանից հետո փոքրը, եղբայրս, քույրս։ Իմ հայրիկս շատ ուրախ մարդ է եղել։ Ինքը շատ է սիրել երգել, իր սիրած երգերը։ Ձախորդ օրերը ձմռան նման գուքան ու կերթան։ Ինքը շատ է սիրել երգել։ Հայրս կարող է մի պուճուր առիթից մի մեծ քեֆ սարքեր դհոլ զուռնայով։ 1981 թվին հայրս, մայրս և քույրս գնում են արտագնա աշխատանքի Կուրգան աշխատելու համար։ Ու հետո հայրս ծանոթացել է Ռոմանի մամայի հետ։ Դրանից հետո ծնվել է Ռոմանը։ Այս նկարներում հայրիկս Կուրգանում է։ 1997 թվականին հայրս գնացել է Կուրգան, մեկտեղ փնտրել է ընկերոջ հետ Սամվելի Ռոմանին, որտեղ չի հաջողվել գտնել։ Դրանից հետո հետա վերադարձել, ոչ մի տեղ չի գնացել, մնացել է գյուղում, աշխատել է։ Աղջիկը նայում է Քիմենիայի սայթը, տեսնում է, որ ընտեղ գրած է հայրիկիս անուն ազգանունը, որ Ռոմանը մանագալի հայրիկին։ Դրանից հետո մենք էլ արձագանքեցինք։ Շատ ուրախաց է, ճիշտն ասած շատ հուզված եմ։ Շատ եմ ուզում Ռոմանին հանդիպեմ, ուզում եմ տեսնեմ ումա նման, հույսով եմ հայրիկիս նման կլնի։ Ռոման, եթե դու տեսնում ես, շատ ենք ուզում գաս Հայաստան, ծանոթանանք, տեսնենք, քեզ շատ սպասում ենք։ Ցավոք 10 տարի առաջ Կարապետը մահացել է, այդպես էլ չտեսնելով որդուն, բայց կյանքի ընթացքում միշտ հիշել ու փնտրել է նրան։ Ռոմանի և Նաիրայի խոսքերից պարզ է դառնում, որ ավելի քան 40 տարի առաջ նրանց ծնողների առարկների պատճառով երեխաները զրկվել են հարազատներից, զրկվել են իրար ճանաչելու, շփվելու հնարավորությունից։ Բայց չէ՞ որ երեխաները մեղավոր չեն ծնողների հարաբերությունների հարցում և չպետք է նրանց սխալների համար պատասխան տան։ Նաիրայի արձագանքից հետո մեր միակ նպատակը դարձավ կազմակերպել նրա հանդիպումը Ռոմանի հետ։ Ծանոթությունը, որը չէր կայացել 40 տարի առաջ,
պետք էր իրականացնել տարիներ անց, եւ արդարությունը վերականգնվեց։ Վստահ եմ, բոլորդ անհամբերությամբ ուզում եք իմանալ, ինչպես դա տեղի ունեցավ։ Դիտենք միասին։ Ձեզ մոտ դատարկաձեռն չենք եկել։ Դուք քույր ունեք։ Ուզում եք տեսնել նրա լուսանկարը։ Այո, ուզում եմ։ Ահա, վերցրեք։ Ուրեմն սա իմ քույրն է։ Այո, ստացվում է նա ինձնից մեծ է։ Փաստորեն հորս դուստրն է։ Այո։ Ցավոք, ձեր հայրը մահացել է 10 տարի առաջ։ Պարզ է։ Տիկինայերը, Ռուսաստանի մեր գործընկերները այս պահին ձեր եղբոր մոտ են, ձեր գտնվելու մասին նա քիչ առաջ է իմացել։ Պատկերացնում եք նրա հոգեվիճակը։ Պատկերացնում եմ։ Լարված, սպասողական, չգիտեմ, ոնց որ ես եմ լարված, ինձ թվում ա նույնն էլ եղբայրս։ Ինչից եք ուզում խոսել, ինչ եք ուզում իմանալ, ինչ կհարցնեիք իրեն։ Ինձ հետաքրքիր է ամեն ինչ, ինչպես ա մեծացել, որտեղ ա մեծացել, ինչ արել։ Մեր գործընկերը հայտնում է, որ իրենք պատրաստ են։ Զանգահարենք։ Այո։ Բարև ձեզ։ Ողջույն։ Անունս Ռոման է, իսկ ձերը։ Նաիրա։ Քանի երեխա ունեք։ 3 երեխա։ Ահա, լավ է։ Ավակը որդիս է եւ 2 դուստր։ Իսկ դուք երեխաներ ունեք։ Այո, դուստր ունեմ։ Արդեն 19 տարեկան է, սովորում է։ Շատ հաճելի է։ Իսկ հիմա որտեղ եք ապրում։ Գուրգան քաղաքում։ Մենակ եմ ապրում։ Անցյալ տարի բաժանվեցի կնոջիցս։ Պարզապես այդպես ստացվեց։ Պատմեք հորս մասին։ Ինչով էր զբաղվում։ Հայրիկը գյուղի դպրոցում էր աշխատում։ Արդեն 10 տարի է, որ նա մեզ հետ չէ։ Դուք գիտեիք իմ գոյության մասին։ Այո, գիտեինք։ Դուք միակ երեխան եք։ Թե էլի քույրեր կամ եղբայրներ կան։ Մեկ քույր եւ մեկ եղբայր ունեմ։ Ես ավակ դուստրն եմ։ Ես էլ էի ուզում փնտրել ձեզ։ Հետո տեսա որոնման հայտը եւ միանգամից արձագանքեցի։ Որևէ բան գիտեք հայրիկի մասին։ Շատ ինֆորմացիա չունեմ։ Միայն այն, ինչ մայրիկս է պատմել։ 14-15 տարեկանում եմ իմացել, որ հարազատ հայր ունեմ։ Ինչ այդ չգիտեի։ Ահա եւ տեսնվեցինք։ Այո։ Կես կյանք ապրելուց հետո։ Այո, ես էլ շատ եի ուզում գտնել ձեզ։ Հայրիկի լուսանկարներից կա, կուզեի տեսնել։ Այստեղ լուսանկար կա, կարծես թե կուրգանում է արվել։ Կարծես նման ենք, հա։ Այո, նման եք հայրիկին։ Ուզում ենք ձեզ հրավիրել այստեղ, Հայաստան։ Եթե կուզեք, համեցեք։ Չգիտեմ, երբեք այդտեղ չեմ եղել։ Մեզ հյուր արի։ Ռոման, ես շատ ուրախ եմ, որ գտա եղբորս։ Ես եւս ուրախ եմ, որ հարազատ քույր ունեմ։ Միշտ երազել եմ քույր ունենալ, բայց կրծեր, հիմա ստացվում է, ավակ քույր ունեցա։ Այո, ավակ քույրդ եմ։ Հաճելի էր շփվել։ Ինձ եւս։ Ամենայն բարին ձեզ, երջանկություն, առողջություն։ Մինչ տեսություն։ Ստեսություն։ Եվ տեկին նայերը, ինչ եք զգում հիմա։ Ես շատ ուզված եմ։ Անհանգստությունը անցավ, ավելի շատ ացավ։ Ուրախ եմ, որ գտել եմ։ Շատ շնորհակալ եմ հաղորդմանը։ Սպասիր ինձ հաղորդմանը։ Ինչ պետք է զգա մարդը, որը խոսեց հարազատ քրոջ հետ, տեսնելով նրան առաջին անգամ 42 տարվա մեջ։
Չեմ կարող փոխանցել, բացատրել, թե ինչ եմ զգում։ Երևի ուրախություն։ Իհարկե վատ է, որ հայրս ողջ չէ։ Դա անշուշտ շատ վատ է։ Այս հանդիպումը հաստատ վերջինը չի լինի։ Նաիրան և Ռոմանը շատ բան կունենան խոսելու, քննարկելու։ Ռոմանը կծանոթանա բազմաթիվ բարեկամների հետ և կճանաչի սեփական արմատները, ինչպես և պետք է լիներ։ Եթե մարդը հարազատներ ունի, նա երբեք իրեն միայնակ անպաշտպան կամ անպետք չի զգա։ Գիտակցումը, որ դու մի մեծ ընտանիքի մասն ես, վստահություն է տալիս և ուժ հաղթահարելու համար կյանքի ցանկացած դժվարություն։ Եվ այսուհետ Ռոմանը կապրի այդ զգացողությամբ։ Նաև չենք կասկածում, որ Ռոմանը շուտով Երևան կժամանի և կհանդիպի Նաիրային։ Եթե նրանք մեզ էլ հրավիրեն այդ հանդիպմանը, անպայման մեր սիրելի հեռուստադիտողներին էլ հաղորդակից կդարձնենք այդ երջանիկ պահին։ Այսօր այսքանը։ Մինչ նոր հանդիպում։Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։